Բարև ձեզ։ Մենք եկել ենք Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ, որտեղ ես անցկացնում եմ 4 տարի անցկացրել եմ իմ օրվա ամենամեծ մասը, ու հիմա ձեզ բոլորիդ ուզում եմ ցույց տալ իմ փոքր տունը։ Գնացի։ Մեր լսանը 4-րդ հարկում է, բախտներս չի բերել, 4 հարկ պիտի բարձրանա, չնայած ես ամեն օր բարձրանում եմ, ու ես առաջի դեպքն է, որ ես աստիճաններով կարամ այսպես բարձրանամ։ Որովհետև ես միշտ դասից ուշանում եմ, ու ես հիմնական մեծ աստիճանով բարձրանում եմ այսպես։ Բայց հիմա հանգիստ ենք, դա նորմալ ամեն։ Հիմա, ճիշտ ասած, մենք դիպլոմային աշխատանքներից հետո շատ իրեր ենք թողել այստեղ։ Մեր ամբողջ տունը ստեղա, շորեր, գրքեր, տետրեր, ամեն ինչ ստեղա, մենք ոչ մի բան չենք տարել տուն։ Հիմա լավ հնարավորություն եղավ, որ ես ամեն ինչ դեզ ցույց կտամ, հետո գոնե վերջապես կհավաքեմ, կտանեմ մեր տուն, ամոթել է լավ բան։ Իմ կուրսեցիներն են Հարութը, Նարինեն, դե Վիլենին ցավը ճանաչում եք, ես Վիլենին նույն կուրսից ենք եղել։ Լավ, եկեք գնանք հիմա բարակուրի հետո, որովհետև ամենահետաքրքիր բաները կատարվում են այնտեղ։ Ու նաև փոխվելն է կատարվում։ Այս իմ տոպրակն է։ Այս ամեջ իմ ջերիցը, չնայած ես էլ չեմ հիշում արդեն ինչ կա ստեղ, բայց սա իրար հետ կնայինք։ Այստեղ կա ես պատմական թաշկինակը, ինքը ռեկվիզիտ է եղել, ես իրանով դեր եմ խաղացել, Բաղդասար աղբան ներկայացում խաղում էինք այս թաշկինակով, տենց ես հոգեվիճակի արդեն ինչ-որ զբաներ էի անում, ես էլ այդ ներկայացումից իմ ակնոցներն է, ծազմա չէ, բայց իրականում իրան մեջ ապակի չկան։ Այս իմ ամենասիրած երկու գրքերն են, այս Միխայել Չեխովն է ու Ստանիսլավսկին է, կարելի ասել այս մեր լսանի աստվածաշունչն են այս երկու գրքերը, որտեղ մեր կուրսղեկը մեզ սրա վրա է մեծացրել, ու մենք շատ շնորհակալ ենք իրան դրանց։ Իմ ջալոց ես սովորում եմ Սաթինիկ Մաթևոսյանի արվեստանոցում, ու շատ շնորհակալ եմ իրան, բոլորս ենք շնորհակալ, որովհետև ինքը մեզ իրոք բարեսբույնի իմաստով մարդ է դարձրել։ Հիմա եկեք գնանք իմ կուրսեցիներից, հիմա իրանցից հարցնում ենք, տեսնենք Հարութը մի հատ բամբասի մասին կտարա։ Բամբասը։ Բամբասը, մի հատ թե վատ բաներ ասա, ինչ գիտես ասա։ Ուրեմն վատ բաներ, ներվերս խախտում ես, սկսում ա լեկցիա պատմում, մանավանդ պիտի տեսնենք, թե ինքը ոնց ա փիլիսոփայություն լեկցիա։ Հասկանում եք, էսի սենց է, ուրեմն, տեղա հասկացեք, Ես դու նաձեր ես խոսում եմ, իսկ ո՞մա բարերը քիչ այլ, ուզում ձեռներով է ցստամ ոտերով, բարմ եմ, հրի մի խոսում։ Ստեղ այսպես մենք հետաքրքիր դիմակներ ունենք, իրենք շատ հետաքրքիր են, մենք ենք ստանի ինձ խաղում, ես դիմակները ենք հետով երկում ենք, ես իրենք ուրախ են երկում, այսենք տխուր են երկում, ու իրանք շատ է։ Հատերական դիմակներ են, ես շատ եմ սիրում դիմակները։ Ահա, մենք այստեղ աֆիշ ունենք, ինչ որ, այսա, այսը մեր ներկայացումների աֆիշներն է, համաստեղ։ Մի հատ էլ այստեղ ունենք, այսը, այսի որն է, նույնը չի, այսը մեկ մարմինն է։ Այս ներկայացումը շատ լավն էր, ինքը ամերիկյան 3 պատմվածքներ էր, առաջինը ես խաղում էի Հեմինգուեյ, երկրորդն էլ ինչ էի խաղում, հա Մարիանն էի խաղում, հենց այս բուճուր դեր էր, բայց ես լավն էր, ես երեխա էի խաղում, Վիլենի աղջիկն էի, սենց ապուշ-ապուշպան էի, այս դեղեր մեղեր ունենք, յոդ, մոտ, ստեղ ինչ ասես ունենք, որ հանգարդ ինչ-որ բան ունի, նայեք ասեք, ամեն ինչ կա։ Մեր բեմի մեծերն են, Ավետ Ավետիսյանն է, ստեղ Չապլինի նկարն է, ստեղ Ավետ Ավետիսյանը, Վարան Փափազյանը, Հրաչյան Ներսիսյանը, Սոթելոյիցյան նկարը, մի խոսքով, մենք սենց այս նկարները կպցրած են, որ մենք տեսնենք ու իմանանք, թե ինչքան կա, որ մենք ընդհանրապես դերասանության հետ ինչ-որ ընդհանուր բան ունենանք։ Իսկ նախագիծը նայում եք, երեխեք, հիմա ինքը վիարկում եք։ Այո, իհարկե։ Հնարավորինս աշխատում ենք բաց չթողել, ու ամեն անգամ, որ արդեն սկսում ա գրիշը ներկայացնել, թե ով աման, էմանա, էմանա, չէ, էմանա, չէ, էմանա, լուր, վերջ, լրեք բոլորի ինտերնետներին, վերջ, էմանա, հետը ապրում ենք անընդհատը, ինչ լավ էր, ու հանգարց, որ վատ բան են ասում, մի ճվճվոց, իրար անցում, զանգում ենք, էմա ջան, չմտածես, դու լավն էիր, վերջ։ Ես իրան միշտ ասել եմ նախագծի սկզբից, որ ինքը հաղթելու է, ես հավատում եմ, չգիտեմ,
Դե, անիմաստ կան, ասել նայում եմ, թե չեմ նայում, ես բան prime time այմ ես, գիտեմ եմ ենց ընդերից եմ նայում միշտ, կամ կուլիսների հետևից, ենքան լարված եմ ընլում, ենքան եմ իրա հետ, մետ ամեն ինչ ապրում, որ նույնիս չեմ կարում գնամ աթորին ստով, դե անդհատը շարժ մեջ եմ անդհատ։ Կարջ ռոմանտիչ։ Հայա բրեմ։ Ես մի սիրաստեղն ասես տակ ծմերնեք այս են։ Այս են։ Նստում եք ու դարդլամիշ եք։ Բա այս են կարդերներով խոսում ենք, տապացում ենք, Հայք հաջողա, հայք։